Ինես Սեթրակյանի հետ։ Տիկին Սեթրակյան, կխնդրեմ ներկայացնեք, ինչ վիճակ է այժմ ընտրատեղամասում, ինչպես է գնահատում ընտրությունների ընթացքը և ակտիվությունը, արդյոք բավարար է ձեզ։ Բարի, ուրեմն ընտրությունների ընթացքը բնականոն հունով է անցել, ոչ մի միջադեպեր չեն գրանցվել, առայժմ ունենք 1000 և ավելի ընտրողներ, ամեն ինչ նորմալ է, քիչ է մնացել ընտրության ավարտին, կարծում եմ արդյունքներն էլ կլինեն գոհացնող։ Նախորդ տարիների համեմատությամբ ակտիվությունը ինչպես է գնահատում։ Կարելի ասել ավելի լավ այս անգամ, միշտ էլ ակտիվ է եղել մեր բնակավայրը, այսպես ասած, այս անգամ կարծում եմ մեր հույսերը կարդարացնեն մեր համագյուղացիները։ Շնորհակալություն։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։